adınız nedir? Aynur Araçinan kam irgar dariz սեփական զինվորականության եւ պետականության բացակայությունից հետո ներսես աշխարհակեցու ռուսական կառավարության համատեղ ջանքերով ստեղծվեց հայոց աշխարհազորը եւ առաջին անգամ ստեղծվեցին երեք գումարտակներ, որոնք պետք է կռվեին ռուսական կողմում Հայաստանի ազատագրության համար։ Այդ երեք գումարտակները ճիշտ է այնտեղ դրված էր 100 մարդուց բաղկացած, սակայն հաստում են մինչև 1000 մարդ, որովհետև այդքան շատ էին հայ կամավորները, ովքեր ցանկանում են մտել աշխարհազոր և կռվել Հայաստանի փրկության համար։ Տեսեք, մենք այսօր ծաղկերը պսակ դրեցինք ոշականի ճակատամարտի հերոսների հուշահամալիրին և ասեմ, ծած ոշականի ճակատամարտի հաղթանակի մեջ մեծ դեր է ունեցել հայ ազգի Հակոբ Հարությունյանը, ով պարսկական կողմում որպես հրետանավոր կռվում էր և ճակատամարտի ամենաթեժ պահին, և 25,000-անոց Աբաս Միրզայի բանակը արդեն շրջապատման մեջ էր և գերիշխում էր արդեն 3,000 ռուսական Կրասովսկ ու 3,000 ռուսական դիվիզիայի նկատմամբ, այդ պահին թիկունքից անգլիական հրանոթներով, որոնք պարսկական բանակում էին, Հակոբը կրակում է խուճապի և մտնում Աբաս Միրզայի բանակին, խուճապի և փախստի այդ պահին Կրասովսկին կարողանում է ճեղքել և հասնել է չմիացել։ Դրանով փրկվում է Կրասովսկու դիվիզիան, 100 հայ կամավորականները, ովքեր այդտեղ էին, փրկվում է Էշմիածինը, որը եթե այդ վիճակը չներ, ապա այնտեղ 700 ռուս վիրավոր և կիսաքաղց զինվորներ և 400 հայ կամավորականները չէին կարողանա դիմադրել պարսկական բանակին, Էշմիածինը կգրավվեր, իսկ այդ ժամանակ պարսիկները վերցրել էին պարսկական իշխանությունը, հայաթափման քաղաքականություն էր վարում Արարատյան դաշտավայրում։ 7,000 ընտանիք արտաքսել էին Արարատյան դաշտավայրից, որոնք պետք է տեղափոխվեին Երզրում, 400 ընտանիք կոտորել էին Փամբակում, Լորիում, Լեյնականի մոտ, այսինքն համատարած հայաթափման քաղաքականություն էր վարվում այս տարաշրջանում։ Որն է պատմական դասերը, որ պիտի այսօր նայենք, հա, փորձենք զուգահեռել։ Պատմական դասերը, որ այսօր պետք է քաղենք մենք, որն են։ 1809 թվականին կնքվեց պարսկա-անգլիական համաձայնագիր, որով անգլիացիները 12,000 հրացան և 22 թնդանոթ տվեցին պարսկներին և հրաձերեցին ռուսների դեմ։ Ֆրանսիացիները Ֆրինգենշտեյնի պայմանագրով ֆինանսավորում էին պարսկներին ընդդեմ ռուսների։ Եվ այդ եվրոպական կառույցների ֆինանսավորմամբ և պարսկական յաթաղանով լուծվում էր Հայաստանի հարցը։ Նույնը այսօր կրկնվում է։ Արևմտյան տերությունների լուռ համաձայնությամբ ադրբեջանա-թուրքական զորքերը հարձակվեցին, կոտորեցին հայերին, ջարդեցին, և նույն եվրոպական քաղաքարներով, եվրոպական փողերով Հայաստանում բերեցին իշխանություն, որը հայոց ազգային բոլոր շահերը ոչնչացրեց, բոլոր շահերը ենթարկեց թուրք եվրոպական ցանկությունների։ Եվ մենք կորցեցինք Արցախը, կորցում ենք այսօր մեր պատմական հայրենիքի մասերը, կորցում ենք մեր սարերը, մեր բանակը, մեր ազգային ինքնությունն ու հպարտությունը, պատմությունը կրկնվում է։ Եթե մենք ուշ չգտնենք մեր ազգային վերելքի և ճիշտ դաշնակցի հետ ճիշտ աշխատելու, մենք կորցնում ենք նաև այս մեր վերջին հայրենիքը։ Որն եք տեսնում ելքը, հա, նկատի ունենալով, որ հիմա նորից ընդդիմությունը խոստանում է, որ թեժաշուն է լինելու, ինչ պետք է անել։ Ելքը պետք է Հայաստանը ոտքի կանգնի։ Այս դավաճան, թուրքահպատակ, թուրքական փողերով եկած իշխանությանը հայտարարության ամոթի արյան ցախավելով պետք է մաքրել, ստեղծել ազգային իշխանություն և զարգացնել մեր ազգային ապագա։ Իսկ մենք դեռ պոտենցիալ ունենք, դեռ մինչև վերջի ոչնչացած։ Շատ չենք ուշանալու, նկատի ունենալով, որ արդեն բանակը 24 միլիոնով, հա, փորձում են գնել ու զինվորները չկծառայել։ Ես այդ ելույթում ասել եմ, որ դա բանակի ոչնչացման դագաղի վերջին մեխը խփեցին։ Դա իրենց երեխաների համար ստեղծված օրենք է, որպեսզի իրենց երեխաները, արդեն իրենք նիկոլականները հարստացել են, չէ՞, պետական բյուջեն թալանելով, կորուպցիան սարսափելի եղել։ Դուք գիտեք, որ մեր պետական պարկը արդեն 15 միլիարդ է։ Դուք գիտեք, որ միայն այս տարի 706 միլիոն 150 հազար դոլար պետական պարկ է ավելացել
Եվ ոչինչ չի արվել այս երկրի համար։ Եվ ուր են այդ փողերը։ Հասկանում եք, հայտարարություն եմ։ Եվ այդ հայտարարությունը, այդ կործանումը դեռ շարունակվում է։ Եվ եթե մենք կանգ չկանգնեցնենք, մենք արդեն հասել ենք այն տեղին, որ եթե մինչև հունվարի 1 մենք այս հայտարարակ իշխանությունից չազատվենք, մեր վերջին հենարանը կորցնում ենք, եւ դա արդեն դառնում ենք առանց հենարանի, պարզապես այն խարխուլ մակույկը, որ փոթորկու ծովում պարզապես ալիքի ծաղիկ է թռչում, չկարողանալով ղեկավարվել, որովհետեւ նավավար չունի նա, չի ղեկավարվում, այն պարզապես որ ալիքը նա կկործանի, այն մենք այդ վիճակում ենք հասել։ Պետք է համախմբվել, պետք է մեր հզոր դաշնակից Ռուսաստանի հետ միասին կերտել մեր ապագան։ Գուցե անդիմությունը պետք է գտնի մի նոր նավավար, որը կարողանա համախմբել, որտեղ մենք տեսանք այս ընթացքում մի քանի շարժումներ հեղափոխությունների ժամանակ, ցանկացած հեղափոխության եւ ցանկացած հասարակական հեղաշրջումների ժամանակ առաջնորդները փոխվում էին։ Ֆրանսիական հեղափոխության ժամանակ Ռոբեսպիեր, Մարատ, Նապոլեոն եւ այլ եւ այլ, չէ՞։ Փոխվեցին քանի նավար։ Ռուսական հեղափոխության ժամանակ Լենին, Տրոցկի, Ստալին փոխվում էին, չէ՞, առաջնորդները։ Լենինը կերտեց գաղափարախոսություն, Տրոցկին ավելեց ռուսական երկիրը, ավելեց բանակը, Ստալինը կարողացավ կերտել։ Հասկանու՞մ եք, այսինքն այսինքն փոխվում են։ Հասարակական շարժումը կբերի նոր առաջնորդ։ Այդ առաջնորդը կարող այսօր մեզ ոչ մեկից հայտնի չէ, բայց եթե հասարակական շարժում եւ հասարակական պահանջարկը լինի, առաջնորդը հանդես կգա։ Ոչ թե առաջնորդն է ստեղծում հասարակական պահանջարկ եւ հասարակական հզոր շարժում, այլ հասարակությունը ծնում է իր շարժման առաջնորդ, որը ղեկավարում է։